Ուրջանիս մունիցիպալիտետիս մերիա մեղույնե բոնդո կալանդածի սախալի ծեգնիս պրեզենտացիա սումաս պինձլա ծեգնի մեծխամետը մեղուցե սաղուկուն էպշի Ուրջանիս մունիցիպալիտետ չի արսեպուլուխույնիս մարնեպիս Դրես արիս կալակ Ուրջանսի չեմի ախալիցիկնից պրեզինտացիան։ Մեն մոխարուլի արոգ Ուրջանիս մերիա սակրեպուլուլ, ամաս ինձյատ արոգ Ուրջանիս մերիա սակրեպուլուլ, ադավեցի խոլաս չեմի ծիկնի, դա մոմովալսի գելու դեպիտքին տաշեխոզրես, ռող ուպրովետի գայգոտ ամծիկնի շասարի, միտրով Ուրջանի արիս նովերի պիրվելի պլագմանի սակարտորոշի, դա Ուրջանիս մեղույնը դա սակարգի արդ Գուրզույն պրոշի, դա ակրոչ համովետի, իմդենի մեղույն է գավիղսեն, իմդենի սուրաթեպի, իմդենի էրաղացի վիտով, կատավուշկետով ես ինգին դամեցերա, այն թուրա գամովի դա, իտխոլիստիս մի մինդիան։